Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի էքստրասենս բուսաբույժ Կարեն Ափոյանին։ Բարև ձեզ, պարոն Ափոյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Ափոյան, 44-օրյա պատերազմից 1 տարի անցել և արկայն մի շատ մարտահրավերներ։ Այսօր Հայաստանի ինչ մարտահրավերների առաջ է կանգնած և արդյոք նոր պատերազմի վտանգ կանխատեսում եք։ Նախ ուզում եմ իմ ցավակցությունը հայտնել բոլոր զոհված հերոսների հարազատներին, որովհետև երկու սերունդ կարելի ասել ոչնչացվեց, դա ես ընդունում եմ անկախ ամեն ինչից ցեղասպանություն մեր հայ ազգի դեմ, որը դեռ շարունակվում է ցավոք այդ ծրագրերը, որ բազմից ասել եմ ու շատերն էլ նաև ականատես են լինում, տարածաշրջանում իրավիճակը իրականում շատ լարված է, բոլորս տեսնում ենք, բայց այստեղ մենք չենք գիտակցում իրականում ոչ թե պետք է ժողովրդը մենակ գիտակցի, այլ համապատասխան մարմինները, չգիտեմ, կառույցները, որ այս պահին ավելի շատ արտաքին քաղաքականության դերը կա ճիշտ խաղալու, որը մենք ունենք չգիտակցելու, նույնիսկ երբ եմ ունենք ավելի հզոր հաղթաթղթեր, որի համար մենք չենք պայքարում կամ հստակ դիրքորոշում ցույց չենք տալիս, իսկ երբ որ թշնամին խոսում է խաղության մասին, նա պատրաստվում է հերթական սադրանքի։ Իսկ այն ես չեմ կարող որակեմ պատերազմ, դա սադրանք է, սադրանք է գենոֆոնդի ոչնչացման, նաև մեր աշխարհագրական դիրքի առավելությունները նվաճելու և մեր բնական ռեսուրսներից օգտվելու համար։ Մենք Արցախի զգալի հատվածը թողեցինք Թշնամուն, որը այսօր ինքը օգտվում է ավելի ուժեղանում։ Ցավոք պետք է նշեմ, որ ես չտեսա մի տարվա ընթացքում, որպես, նախ ես չեմ համարում, որ մենք պարտվել ենք, դա մի քիչ ուրիշ հարցի մյուս կողմն է, որևէ լուրջ աշխատանք բանակի հզորացման համար։ Չեմ ուզում մեղավորներ փնտրեմ, բայց հայանպաս չի գնում ես ամեն ինչը։ Ճիշտ դիվանագիտություն չկա։ Չկա, թե չենք ուզում, պարոն Ափոյան։ Եթե չկա, երևի չենք ուզում։ Նախ հայ ազգին եմ ուզում կոչես, ուղել, որ չսպասեք, մենք տարիների ընթացքում միշտ բոլորը ասում են, որ տարիների ընթացքում բոլորը միշտ ասում են, որ չկա լավ ղեկավար, մեկը չկա, այս երկիրը գա ոտիանի, չէ, սխալվում ենք, ոչ ոք չի կարող գալ և երկիրը ոտքի հանել և միանշանակ վստահել այդ մի անձին, չի կարելի, դա անթույլատրելի է, մենք պետք է փոխենք շատ բաներ մեր գիտակցության մեջ, որպեսի հետագայում չունենանք ավելի վատ իրավիճակներ, որովհետև Թշնամին զինվում է, մեր Թշնամուն ես ավելի շատ համարում եմ Թուրքիային, քան Ադրբեջանին, որտեղ Ադրբեջանը որպես այդպիսին գործիք է, որը լավ կատարում է իր ավակ ընկերոջ հանձնարարությունները, այսպես ասած, որը նաև ինքն էլ է զոհի կարգավիճակում, այստեղ տարածաշրջանում ուզում են, այսպես ասած, նոր քարտեզներ գծել, որի շրջանակում Եվրոպան ու Ամերիկան ձգտում են Հայաստանը դեպի իրենց կողմ, Թուրքիան, Ռուսաստանը, իրենց կողմ մի տասկում կա, ու Չինաստանը, միջամտի կամ ավելի մեծ գերտերություններ, բայց այստեղ ցավալի է, որ մենք չունենք ի նպաստ մեջ ճիշտ դիրքորոշում, ըստ իս։ Նրա համար
հիմա մենք հայտնվել ենք փակուղում, որը մեզ պետք է հարկադրեն տարբեր թե սոցիալական առումով, թե հոգեբանական առումով կամ ռուսահպատակ, կամ թուրքահպատակ, այսինքն մեզ ուզում են չթողել ընտրություն, որ ուզում էին անել նաև 18 թվականին, եւ եթե չլներ Սարդարապատի հերոսամարտը, մենք վաղուց հայտնվել ենք նման գաղութային կարգավիճակում։ Հիմա պատմությունը կրկնվում է 100 տարի հետո։ Հիմա մենք ունենք շատ լուրջ որոշելու, այսինքն բոլոր հայերս, ովքեր որ իրենց ոչ թե ազգանունով կամ անունով են համարում հայ, այլ գիտակից, որ երևի թե 5-7% լինի չլինի, որը էլի քիչ չի, դա միասնականություն ցուցաբերի ու աշխարհին ցույց տա, որ ինքը միասնական է, իր տարածքային ամբողջականության պահանջատերն է, իրականում հաշվի կնստեն Հայաստանի հետ։ Եթե զուտ քաղաքական, չգիտեմ, ինչ անուններով նախկիններ կա, այդ ամեն ինչը քաղաքական խաղեր են, որ իրականում ճնշել են նաև ճնշում են մեր նախկին եւ ներկա իշխանությունների վրա գերտերություններից, այդ ճնշումը կա բաց այդ է։ Հիմա բայց երբ որ չկա ռեկավարության մեջ պատրիոտիզմ, արիականություն, այդ ժամանակ մենք ոչնչանալու ենք, ուշ թե շուտ։ Այսինքն պանթյուրքիզմի ծրագիրը շատ լավ իրենք ուզում են նպատակին հասցնեն, որը եկե հասել է իր կուլմինացիոն շրջանին։ Մենք արդյոք իրականում զուտ որպես, չգիտեմ, տարածքով, զորքով կամ զինուժով թույլ ենք բնականաբար, բայց մենք ունենք շատ առավելություններ, որ հետագայում աշխարհի որոշակի հատված նայելու է Հայաստանի ձեռքին։ Պարոն Ափարյան, որոնք են այդ առավելությունները եւ ի վերջո ինչ պետք է անել, որպեսզի կարողանենք պահպանել Հայաստան աշխարհը, հայի գենը եւ ըստ էության ի վերջո այս պատերազմում բարին է հաղթելու թե չարը։ Մենք այստեղ մի հատ շատ կարեւոր հարց կա, քանի որ զուտ տիեզերական էներգետիկ առումով երկիր մոլորակը հիմա գտնվում է հոգևոր անկման մեջ, բոլորս տեսնում ենք, ու ցանկացած ոչ բնական երևույթ, դա պատերազմներն են, աղետներն են, չգիտեմ, վիրուսներն են, հիվանդություններն են, դա հոգևոր էներգիայի անկման հետևանքով է։ Ու մի քանի հազար տարի է արդեն, այսինքն Ատլանտիդայի անկումից հետո ամբողջ երկիր մոլորակը թաղվեց այդ խավարի մեջ։ Հիմա խավարի դարաշրջանի վերջին ճիգերն է, որը գալիս է լույսի դարաշրջանը, որը արդեն իր ուղու մեջը մտել, կարելի ասել, եւ ով ճիշտ դիրքորոշում ընդունեց ու գիտակցության թե անհատի, թե մասաների, թե ազգի, թե ժողովրդների մեջ ով հոգևորին ավելի շատ նշանակություն տվեց, նա գոյատևելու է, առաջ է գնալու, զարգանալու է։ Իսկ մենք բազմիցս գիտենք, որ տարբեր աղբյուրներից էլ մենք մեր պատմությունը ուսումնասիրելով, որ հայերը ունեն այդ պոտենցիալ, մենք պոտենցիալ պետք է առաջ գնանք տիեզերքի օրենքների համաձայն, բայց եթե մենք հիմա Հայաստանը աշխարհի մեր գիտակցության վրա միացված է, կարելի ասել, բոլորիս մեջ կարծես դրված է ինքնաոչնչացման ծրագիր։ Բոլորս մենք ինքնաոչնչացնում ենք մեզ, թե մեր վախերով, թե մեր մտքերով, թե մեր սխալ սննդով, թե իրար ատելով, թե թշնամանքով։ Հիմա շատ կարևոր է, որ մենք գիտակցենք, որ ամեն մի անհատ գիտակից հայ հզոր զենք է այս գոյամարտի դիմանալու եւ առաջ գնալու, որով որպիսի հետագայում մեզ հաշվի առնի։ Այսօր աշխարհում մենք տեղ չունենք, առավել եւս պատերազմից հետո։
Այսինքն շատ փուչիկներ, շատ միֆեր, որ մենք գիտենք, իբր ուժեղենք, հզորենք, այդ պայթեցին, հիմա դար իրականությունն է, որ իդ պետք է հաշվի նստենք, չխուսափենք դրանից, եւ եթե չենք ուզում նորանոր զոհեր, չգիտեմ, նոր պատերազմ, որի վտանգը ամեն օր, ամեն վայրկյան կա, ինչքան էլ մասնագետները կանխատեսեն, չգիտեմ, ինչ որ ժամկետներ, դա շատ հարաբերական է, ամեն օր, ամեն ժամ, իսկ քանի որ թշնամին ոնց որ մեր բաց թողումներից օգտվելով սկսեց մեզ արդեն ծաղրել, բառացի ծաղրել, այդ մեր ազգի արժանապատվությանն է կպնում, եթե ավելի լավ է մենք մեռնենք, քան սենց անարժանապատիվ դառնանք ցեղախումբ, ինչ որ ազգի կցորդ վերածվի մեր ամեն ինչ, ավելի լավ է մեռնենք, այս բառացի մասում։ Պարոն Ափայան, դուք նշեցիք, որ ղեկավարության վրա կան ճնշումներ գերտերությունների կողմից, հարցս հետևյալն է, ինչու՞ մեր ղեկավարությունը չի կարողանում արժանապատվորեն այդ ճնշումներին համապատասխան պատասխան տալ։ Միգուցե երևի ճնշման տակ նաև ալտերնատիվա չեն դնում ինչ-որ բան, բայց այդ կեղծ ճնշումներ են, իրականում եթե լինի կամք, քաղաքական կամք, հոգևոր կամք, ազգապապանման կամք, ոչ մի ճնշում չի կարող լուրջ հետևանք թողել։ Այսինքն սպառնում են, ինչ որտեղ եթե սենց չանեք, եթե այս չանեք, սենց կլինի։ Այդ եղել են անկախությունից հետո բոլոր նախագահների կամ վարչապետների, այսինքն բոլորի վրա եղել է ամեն մեկին իր ձևով։ Այսօրվա ղեկավարը ունի այդ քաղաքական կամքը, պարոն Ափայան, ի՞նչ եք զգում։ Նայեք, այստեղ ղեկավարը պետք է չորոշի, թե Հայաստանը ինչ ընտրի, այստեղ պետք է ժողովուրդը ընտրի, իրականում, որտեվ ղեկավար… Բայց պետք է ունենա առաջնորդ, չէ, ժողովուրդը այդ ընտրությունը կատարի։ Չէ, ժողովուրդը պետք է ունենա գաղափարախոսություն, ազգային, ինչը ապազգային է, կամ ով ապազգային է, վերացնել, շարքից դուրս հանել, բայց այստեղ դեռ այսօր գերիշխում է ապազգայինը, հիմա կապ չունի ու միջոցով, ինչ ուժերի կողմից, հասկանում եք, դրա համար այստեղ կուլիսներում ավելի ուրիշ բաներ են գնում, քան մենք տեսնում ենք իրական բեմադրության մեջ, այսինքն… Պարոն Ափայան, դուք ձեր Facebook-յան գրառումներից մեկում կատարել էիք շատ հետաքրքիր դիտարկում, նշելով, որ ազգային ժողովի շենքը անիծված է և այն կործանելու է Հայաստան աշխարհը, ով է անիծել և ինչ կործանման մասին էիք խոսում։ Նախ անիծված չի կարելի ասել, սենց ասեմ, զուտ ես էներգետիկ մակարդակով դաշտում եմ փորձում այդ հարցին մոտենալ, ու շատ տեղեր, քանի որ ասեմ պատճառները, նայեք, ազգային ժողովի նախկին տեղում եղել է 5 գերեզմանատուն, որը քանդել են, որպեսզի ազգային ժողովի շենքը սարքեն, այդ թվում Երևանում շատ տեղեր են դենց եղել, որ կամ չգիտեմ, բնակավայրերում, որ 5 գերեզմանները քանդել են, ճիշտ է, սովետական միության ժամանակ չկար այդ մոտեցումը, ճիշտ մոտեցումը, դա հին է, քանդեք, պետք է այս կառուցվի, բայց հաշվի չեն առնում, որ այդ հոգիներին անհանգստացրել են, իսկ ընդհապարող անհանգիստ հոգիներ, որոնք որ իրականում տանջվում են և կարելի ասել կատաղած են, և այդ հոգիների ագրեսիվությունը, այդ բացասականը ազդում է այդ տարածքում ցանկացած նորմալ գործունեության կամ որոշման համար, հիմա կամ պետք է որոշակի ճիշտ ծիսակարգ արվի հոգիների հանգստյան, որպեսի իրենք որ կարողանան իրենց հանգիստը գտնել նոր աշխարհներում և լքեն այդ տարածքը, կամ շենքը տեղափոխել, այսինքն երբ որ նախ այստեղ մենք շատ կարևոր բան ունենք, մենք մեր երկրի գլխավոր, չգիտեմ,
նախարարությունների ինստիտուտներում անունները շատ կարևոր են, որոնք որ շատ միստիկ նշանակություն ունեն։ Այդ անունների մեջ պետք է մի շարք փոփոխություններ մտցնեն, որովհետև ասենք ազգային ժողով չկա այնտեղ հայի տարը, ազգային ժողով, որ երկրի ազգային ժողովը, որ շահին ծառայող ազգային ժողովը, հասկացաք, պաշտպանության նախարարություն, ում է պաշտպանում։ Չկա հայկական մասնիկ, միանշանակ, չկա, այդեղ չեզոք զոնայ, ով ասես կարա գա այդ ազգային ժողովում իր ուժը դնի, որովհետև ինքը էներգետիկ առումով պաշտպանված չի։ Շատ կարևոր է այդ նրբությունները, որ ցավոք մեր իշխանությունները, մեր բարձրաստիճան այրերը չունեն այդ գիտակցումը, չեն հավատում, չեն ուզում ընդունեն, չգիտեմ, այդ նման բաներ։ Այս որպես նախազգուշացում, էլի լուրջ չեն վերաբերվելու, միանշանակ չեն փոխելու, բնականաբար, չեն միջոցառում կազմակերպելու, որ այդ տեղը ունենա, և ցավոք երբեմն տարբեր խմբերի կողմից Հայաստանում ժամանակ առ ժամանակ լինում են նման գաղտնի կամ բացահայտ ծիսակարգեր։ Տարբեր չգիտեմ, համերգների միջոցով կլինի, ժեստերի միջոցով կլինի, կլիպների միջոցով կլինի, չգիտեմ, որը իրականում, այսինքն, զգուշացում է, որը երբ որ մարդը չի նկատում, իրանք մեղավոր չեն, իրանք զգուշացել են, որ ուզում են հանցավոր այսպես մի ծրագիր իրականացնել, որովհետև, գիտեմ, մենք դեռ քնած ենք, ես հույս ունեի, որ այս պատերազմը պետք է արթնացներ մեզ, բայց ցավոք չարթնացրեց, իսկ երբ որ չենք արթնանում, պետք է սպասենք ավելի վատին ցավոք։ Պարոն Ափայան, դուք խոսեցիք անունների միստիկ նշանակության մասին, մենք հայերը շատ հաճախ անուններ ենք դնում մեր երեխաների, նորածինների անունները դնում ենք մահացած տատիկ պապիկի կամ հարազատների ինչ-որ անուններ, ովքեր որ այլևս մեզ հետ չեն, դա ինչ ազդեցություն է ունենում հետագայում երեխայի ճակատագրի վրա։ Շատ կարևոր նոր բարձ է, նախ ասեմ, որ անունը ազդում է երեխայի ճակատագրի վրա, եթե տվյալ տատը կամ պապը ունեցել են բարեկեցիկ կյանք, առողջ են եղել, երջանիկ են եղել, կարելի է դնել ինչ-որ տեղ, բայց եթե վաղաժամ մահացել են կամ բարձ ճակատագիր են ունեցել, ցանկալի չի։ Այսինքն երեխան այդ ճակատագիրը վերցնում է։ Միանշանակ ինչ-որ չափով վերցնում է, չեմ ասում 100%-ով, բայց ինչ-որ չափով վերցնում է։ Մի հատ այսպես փոքրիկ դիտարկում, երբ որ երեխան պետք է գա լույս աշխարհ, տվյալ հոգին ինքն է ընտրում իր անունը, երբ և հաճախ ինչ-որ նշաններով, նույնիսկ մամայի երազով կամ հուշումներով ինքը իր անունը հուշում է, որ ինձ անվանակոչեք այս անվամբ։ Երբ որ ուշադիր լինեն, այդ անունները գալիս են, էլի, ցանկալի այդ մոտեցմամբ։ Պարոն Ափայան, ինչ է կատարվում թշնամական երկրում և մասնավորապես արդյոք Էրդողանը գահնկեց կլինի, որովհետև մենք գիտենք, որ Թուրքիայում ևս լուսաբացները խաղաղ չեն, ներքաղաքական այնտեղ լուրջ գզվրտոց կա, ինչ է սպասվում Էրդողանին։ Էրդողանը իրականում գիտի, որ արդեն պարտվել է, բայց չի ուզում հանձնվի, բնականաբար, այդ թուրքի քաղաքականությունն է, ինքը թույլ օղակներից օգտվելու է, ինչքան թույլ օղակ եղավ, թշնամի շատ զգոն է, շատ զգուշ է, շատ դիվանագետ է, շատ խելացի է, շատ կազմակերպ է, նախանձելի ձևով։ Թույլ օղակը Հայաստանն է, թույլ օղակը Ադրբեջանն է, հասկացաք, թույլ օղակը ինչ-որտեղ Վրաստանն է, հիմա որտեղից ինչ ինքը կկարողանա օգտվել, որ իր ժողովրդին էլ կամ միջազգային հանրության էլ ցույց տա, որ իբր ինքը ճիշտ խաղացող է, ինքը կարող է ինչ-որ մասով դրան հասնի, որ էլի պահպանվի։
Պարոն Աբոյան խոսում էին նաև միջազգային լրատվամիջոցներում, որ Էրդողանն ունի նաև առողջական լուրջ խնդիրներ, որոնց մասին շատ հմտորեն թաքցնում է։ Դուք ինչ եք ասում։ Կա նման խնդիր, մենք հիմա պետք չի խորանանք Էրդողանը, երբ կմահանա, ունի առողջական խնդիր, դրանից ուրախանանք, թե չուրախանանք, այդ մի քիչ ծիծաղելի իմ համար։ Էրդողանը մենակ չի բնականաբար գործում, դեռ կան իրենց երկրի շահերը պաշտպանող, որ ինքը կատարածուն է, լավ կատարածու է, իրեն առաջ են տանում, եթե այսպես ասած իրենց գաղտնի խորհուրդը որոշի, որ Էրդողանը լավ խաղացող չի, մի օրում իրան կհանեն կամ ինքը կվերանա։ Այսինքն այստեղ պետք չի ասենք, վայ Ադրբեջան ջրեղ եղավ, ուրախանանք, լինում է, ով ինչ ցանեց, այն էլ կհնձի, բնականաբար իրենք չեն մարսելու այս ամեն ինչը, ու ոչ ոք չի մարսելու, այդ կարող եմ ասել, ու դրա ժամանակը կգա ու շատ հեռու չի, բայց այստեղ մենք ինչ ենք անում, որ մենք ճիշտ գոյատևենք, ճիշտ առաջ գնանք, մենք ոչ մի բան չենք անում, այսինքն ում ենք վստահել, ինչին ենք վստահում, ում ենք հավատում, չէ՞։ Պարոն Աբոյան, եթե այսպես շարունակվի, ինչ է սպասում, ինչ է սպասվում Հայաստանին մինչև տարեվերջ։ Նայեք, չեմ կարող ինչ-որ ժամկետների մեջ, չեմ ուզում, չեմ կարող ժամկետների մեջ ինչ-որ հստակյացում անել, որովհետև ամեն վայրկյան, ամեն րոպե կարող են խաղակարտերը փոխվել, բայց Հայաստանի էլիտայի, կարելի ասել, դիրքորոշումից շատ բան է կախված, իր մոտեցումից, բայց մինչև այսօր այս պահը ես չեմ տեսնում ճիշտ մոտեցում։ Այդ իմ սեփական եզրահանգումն է, չեմ տեսնում հայանպաստ, իրական հային բնորոշ գործելա ոչ, կամ բաց թողում է, չգիտեմ, ով ինչ ուզում, չեմ տեսնում, հիմա մեկը կարող ասի Դավաճանը, մեկը ասում է Անգրագետը, մեկը ասի ճիշտ է անում, ես չեմ ուզում, այսպես ասես, անձնավորել, հա, բայց մինչև այս 30 տարվա մեջ, մինչև այսօր չի եղել, ուղղակի այն ժամանակ Ադրբեջանը դեռ պատրաստ չէր հարձակման, չուներ այդ ռեսուրսները, ինքը ես ինչ-որտեղ նախանձում եմ, ինչ-որտեղ գնահատում եմ Ալիևին այն առումով, որ ինքը իր ազգի համար անում է, հիմա լավ է անում, վատ է անում, այսինքն ինքը իր չեղածը դարձնում է եղած։ Իսկ մենք մեր եղածը միանշանակ, այսինքն մեր երկրի ղեկավարներն էլ պետք է այդ մոտեցմամբ, ինչը հայկական է, դեռ իրենք դարձնում են մուսուլմանական, այսինքն այսօրվա համար պատասխանատու են բոլորը միանշանակ, այնտեղ մենակ մեղքը գցել ներկայի իշխանության վրա, այդ սուտ է, սխալ է, բայց միևնույն ժամանակ ներկայիս իշխանությունն էլ իր ճիշտ տեղում չէ ըստ իս։ Ամեն դեպքում ես չեմ տեսնում այդ ճիշտ դիրքորոշումները, որովհետև մենք եթե մինչև պատերազմը և պատերազմի ընթացքում էլ հետո էլ մենք ունենք շատ լավ դաշնակից, որին այսօր ինչ-որ տեղ արհամարում ենք, դա Իրանն է, մենք չունենք ճիշտ քաղաքականություն Իրանի Իսլամական Հանրապետության հետ, որովհետև ինքը ինչքան էլ իսլամական է, ինքը հարկադրաբար է իսլամացել, Իրան հարկադրաբար են իսլամացրել ժամանակին, բայց մենք ու Իրանի ժողովուրդը մի ժամանակ եղել ենք մի ամբողջականություն, կարելի ասել Սասանյան դինաստիայի մեջ ենք եղել, որը շատ լավ հարաբերությունների մեջ ենք եղել, հետո տարբեր մուսուլմանական այդ պանթուրկիզմի ծրագիրը դրանից առաջ էլ էլի, ոնց որ էլի կապված է Խավարի դարաշրջանի հետ, որ Լուսինը գերիշխում է հիմա, այսինքն Իրանի բնիկները, ժողովուրդները իրենք արիացիներ են, ինչ-որտեղ զրադաշտ են, մասամբ որոնք որ պահպանել են էլի, նույնիսկ ես մի հատ շատ կարևոր բան ասեմ, որ մեր ամենամակուր հայրենը պահպանվել է Իրանի շատ անմաչելի գյուղերում, որտեղ որ մինչև հիմա էլեկտրաէներգիա չկա, շատ դժվար եմ ասում, որ իրենք բարձրահասակ են 2 մետր եւ ավել, ունեն մեր գիտեցածով հայեն բնորոշ դիմագծեր կամ գենետիկա, եւ խոսում են ոչ իրաներեն, ոչ հայերեն, այլ այն ժամանակվա ընդունված իսկական արիական լեզվով իրանք պահպանում են, քանի որ մուսուլմանությունը 14-րդ տարում կարծեմ որ եկավ ոչնչացնելու կամ պարտադրելու իսլամը Իրանին,
իրենք չգիտեն կամ անմաչելի էր, չհասան, չկարողացան ամբողջությամբ մուսուլմանացնել, եւ իրենք մնացին որպես այդպիսի։ Հիմա կան, բայց շատ քիչ են։ Քիչ են, ցեղախմբերի պես, որպես գոյատևում են։ Իրենք էլ իմ ասում, ցիվիլիզացիայի հետ կապ չունեն։ Կան, այսինքն պահպանված օջախներ կան, կա նման ինֆորմացիա։ Բայց ելի եմ ուզում անդրադառնալ ու կոճանել մեր ժողովրդին, հիմա շատերը ասում են, ինչ անենք, մենք ինչ կարող ենք անել։ Նայեք, ասենց ասեմ, արդյոք ժողովուրդ, մենք պետք է գիտակից լինենք եւ կանգ դրսեւորենք, որովհետեւ գալու է պա, որ մենք պետք է միասնական լինենք, ուտի կանգնենք, թողնելով բոլոր քաղաքական ամբիցիաները, քաղաքական հայացքները, ներկան ու նախկինները, որ մեկ-մեկ ինձ հարցում են, որ կուսակցությունից եք կանվան, ես ասում եմ, ես հայ եմ, պետք է լինի մեր Հայաստանում մեկ կուսակցություն, դա հայանպաստ, հայի ինքնությունը պապանող, հայի գենոֆոնդը պապանող ծրագիր, այդ կուսակցությունը չի կարելի ասել, որովհետև կուսակցություն բառնել է սխալ, կիսել բառն է։ Նամար մենք պետք է ամեն օր, ամեն վայրկյան արթուն լինենք նոր փոփոխություններին մեր կամքը թելադրելու, որովհետև եթե միջազգային հանրությունը փորձում է պիլոտային ձևով ինչ-որ ծրագրեր առաջ քաշել, ստուգելով մեր ռեակցիան, մեր դիմադրողականություն, հա, եթե տեսա, որ մենք չենք դիմադրում, այդ ծրագիրը իրականացնելու է միանշանակ, միջանցքել է բացվելու, իսկ այդ պատվաստումները այդ ծրագրի մեջ են մտնում պարոնակ։ Այդ համաշխարհային ծրագրի մեջ է մտնում միանշանակ։ Տեսեք, հիմա Եվրոպայում շատ տեղեր բոլոր բժիշկները մեծ մասամբ 30,000 հոգի դուրս եկան եւ իրենց ուզածին հասնելու են միանշանակ։ Այսինքն մենք պետք է մեր աչքերը բացենք, սա պատվաստանյութ չի։ Սա փորձանմուշ է, որը ժողովրդի վրա փորձում են, ինչի համար են փորձում, որովհետև եթե մի հատ գլխացավի դեղ պետք է շուտ արտադրեն, դրա համար պահանջվում է 5-ից 10 տարի, որ ինքը մտնի շրջանառության մեջ, ու կամավորների միջոցով հսկայական գումար են տալի այդ կամավորներին, որ իրենք օգտագործեն եւ ստուգման ենթարկվեն, փորձարկվեն, կամավորը եւ վճարում են այդ կազմակերպությունները, իրենք այդքան վճարունակ չեն, որ չեն ուզում այդքան գումար ծախսեն, պատվաստում, պատվաստանյութի անվան տակ փորձարկումներ են իրականացվում ամբողջ աշխարհում, որ ով այդ դեղը գտավ, հետո բիզնես ան, էլի թանկով վաճարի կամ ասի էս է, չպատվաստվար կմահանաս։ Բայց նաև կա ուրիշ գլոբալիստների ծրագիր, որ քանի որ մարդկությունը հասել է ինչ-որ իրենց կարծիքով կրիտիկական կետի, որը պետք չի բազմանալ, ու այդ պատվաստանյութերի մեջ շատ մասնագետներ են խոսում, շատ խելացի, նույնիսկ հայ մեր վարակաբաններից էլ կան, շատ ողջունելի իրավապաշտպաններից էլ կան, որոնք որ իրենք փաստերով ապացուցեն, որ կոնկրետ ազդում է սեռական օրգանների վրա։ Այսինքն անպատխություն է։ Միանշանակ նստվածք է տալի, ու հիշեք, 3 տարի է տևում այս փորձը։ Սա եւս փաստորեն նստեցյան ինքնաոչնչացման այդ ծրագրի մի մասն է։ Միանշանակ մարդկության հանդեպ։ Նաև Հայաստանի հանդեպ, բնականաբար Հայաստանը անմաս չի դրանից։ Այստեղ ոչ թե միտված է հատուկ Հայաստանի դեմ, բնականաբար ամբողջ աշխարհի դեմ, այդ թվում եւ Հայաստանի։ Հիմա մենք նաև պետք է, որովհետեւ ոչ մի միջազգային կոնվենցիա վիրավունքով ոչ մեկին չեն կարող պարտադիր թեկուս պատվաստել, չկա նման բան։ Իսկ իրեն կարող է, չգիտեմ, ամեն պետության շոր օրենքներ հանի իբր թույլ տա, որտեւ այդ պետության, որ պետությունում շատ են պատրաստում, ինքը այդ պետության ղեկավարը համագործակցում է չարուժելի հետ, կարելի ասել համաշխարհային։ Կամ ենթակա է, կամ ծառա է, չգիտեմ։ Այսինքն ազգանպաստ չի, կապ չունի, որ ազգի ներկայացիչն է։ Ուրիշ բան, եթե լիներ այդ պատվաստանյութը ստուգված տարբեր ձևերով, հիմա շատերը, որ Սպուտնիկ են պատվաստվել, ասեն Սպուտնիկը դուրս եկավ, չեն թողում։ Հասկանում եք, այդ հոգեբանորեն ինչ բան կա, որ իրենք արդեն այդ վախը։ Ես մի բան, շատ կարևոր բան եմ ուզում նշել, որ նայեք,
Տիեզերքը մեզ ստեղծել է որպես շատ պաշտպանված իմունային համակարգով անձ, ասեմ, էակ, ասեմ, ստրուկտուրա, ասեմ, համակարգ է, մարդը քիմիական լաբորատորիա է, բնականից ինքը բոլոր տեսակի վիրուսներից կամ բակտերիաներից, հիվանդություններից ունի բնական իմունային համակարգ, քանի որ տարբեր ձևերով թունավորել են մեզ, թե սննդի, թե դեղերի, թե ամեն ձևի մեր իմունային համակարգ ընկել է, մեր օրգանիզմը հիմա չի կարողանում պահպանել։ Եթե բոլորս անենք շատ պարզ տարբեր միջոցառումներ օրգանիզմի մակրոիմունիտետը բարձրացնող, ոչ մի վիրուս, բակտերիա կամ չգիտեմ հիվանդություն մահացու չի, բայց երբ որ թույլ իմունիտետով է մարդը արդեն ինքը քայքայված է, իմունային համակարգ չունի, այդ պատվաստանյութն էլ չի օգնելու, եթե իրականն էլ գտնեն, ինչ որ ժամանակ կարող է բանանալ, բայց հետո տալու է պահոշնի էֆեկտներ։ Շատ լավ, պարոն Ափոյան, և ամփոփելով մեր զրույցը, թեև դուք մասնագիտությամբ էքստրասենս եք, այսինքն ձեր գործունեությունը ծավալում եք հենց այդ բիոէներգետիկ դաշտի հետ կապված, սակայն կուզենայի նաև, եթե հնարավոր է, ձեր կանխատեսումները տեսեք, մի շարք աստղահոգեբաններ հայտնի նշում են, որ հոկտեմբեր ամիսը բավականին լարված ամիս է, և այս առումով պարոն Ափոյան, դուք որպես էքստրասենս խնդրում էին նաև այդ առումով հոկտեմբեր ամսի հետ կապված ինչ կանխատեսումներ ունեք։ Մենք պետք է դատարենք նախկին ներկա տարբերակելուց, այդ կոնկրետ չարի, թուրքի կամ չգիտեմ մեր թշնամու ծրագիրն է, որ մեր մեջ են մտցրել նախկին ներկա սև սպիտակ, պետք է այդ գիտակցությունից հանել, պետք է լինենք ամբողջական, չկա նախկին, բոլորս էլ նախկին ենք, բոլորս էլ ունենք ներկա, մենակ պետք է ճիշտ ձևով մոտեցում ցույց տանք։ Կոնկրետ հոկտեմբեր ամսվա հետ կապված, իրականում մինչև տարեվերջ լարվածության գագաթնակետ կա, բայց ես չեմ կարող ասել այդ հոկտեմբերին կլինի, սեպտեմբերին կլինի, նոյեմբերին կլինի, դեկտեմբերին կլինի, ես չեմ, ես աստղաբան չեմ կարող աստղաբանների իրենց աստղերի դասավորությամբ ինչ-որ կանխատեսումներ անում են, որը համապատասխանում է իրականության հետ, բայց մի հատ շատ կարևոր նշություն ասեմ, տիեզերքի ընթացքը, ռիթմը, հաճախականությունը փոխվել է, հասկացաք, 2000 թվից հետո գնալով ավելի ոնց որ արագ է փոխվում ամեն ինչ, իսկ ով որ հին սիստեմով է նայում, իրենց համընկնումները շատ քիչ են լինում, իսկ չի կարելի կոդավորել մարդկանց, ես խուսափում եմ ցանկացած ապագայի հետ կապված բացահայտումից, որովհետև ես գիտակցում եմ, դա ոնց որ կոդավորում է, որ տվյալ անձին կամ մասային կոդավորում ես ինչ-որ մի բանի վրա, և ամբողջի եթե ֆիքսմենք, որ հոկտեմբերին Հայաստան պատերազմ է լինում, վտանգը մեծանալու է, այսինքն չի կարելի վերին ուժերի ինչ-որ ազդակներ են կուղարկում ստեղ, չար ուժերի, այսինքն չար ուժերին ազդակներ են կուղարկում, որ մենք սպասում ենք, դե իրենք էլ սպասում են, գալի հարցակվում են, մենք եթե համապատասխան մասնագետը ասում է, որ այս ամսին կանխատեսվում է նման փորձություն, որը կարող համապատասխան իրականության շատ նորմալ է, ես ընդունում եմ բնականաբար, բայց նաև ինքը պետք է տա լուծում, ասի ինչ անել, որ չլինի, եթե ինքը չի ասում ինչ անել, որ չլինի, ավելի լավ է չասի։ Շատ շնորհակալ եմ ձեզ այս պարոն Ափոյան, այսքան գերհագեցած բազմաբովանդակ զրույցի համար, եթե ունեք ավելացնելու ինչ-որ բան, սիրով։ Շնորհակալ եմ ձեզնից, որ հյուրան կալեցիք, անկեղծ շատ բաներ կա ասելու, շատ բաներ կան խոսելու, բայց այնքան խճճված եմ, որ այս ամեն ինչը տեսնելով, ոնց որ իրականում այն տպավորությունն է, որ մենք ինքնա ոչինչ ասում ենք մեզ, մենք պետք չէ մեղադրենք թշնամուն, որովհետև թշնամին օգտվելու են մեր թույլ կողմերից, եթե մենք ուժեղ լինենք, թշնամին մեր համար վախենալու չի լինի, թող ինքը էլի լինի իր տեղում։ Իմ կոչ, իմ խնդրանք, իմ աղերսը մեր ժողովրդին, գնացեք ուսումնասիրեք մեր գենը, ուսումնասիրենք բոլորով, ինստիտուտներ ստեղծենք, չգիտեմ, մեր մշակույտը, մեր արժեքները այսօր ոչնչացնում են աշխարհում, իրականում մենք մինչև այդ չկարողանանք պահպանել, ինչքան ուզում է ինչ-որ տեղ զինվենք, այդ զենքը մեր դեմ կուղեն, մենք պետք է առաջին օրվանից զինվենք, այդ դրա մասին խոսք չկա,
բնականաբար, որ չգիտեմ, էլ շատ բան չեմ ուզում ավելացնել, էլի։ Շնորհակալ եմ ձեզանից։ Ստացվում է։